باره برو جاو جان دو کت می دیسکنات گیمینگ آلی کم یه جاو جان نیسون من خو سالوینگ نور دور سیکت یه برو کسان کسان چور ساپی جاییت وره نورا دور سیکل و شاتره چکیتن تی اینش کارو گین آنانیل اینش پس کارو گین از ساپی جایی می آورد نیلیت هاوکت یس ایسر خو سالن دراماسین و نایب دو کمانا تینش پس کارو گین شات هشت آمن شاپات ورسن یلیک ماسکرانو انتخ نایب باچه یه روی خواتوغی باک Ենպես որ եթե հավանում եք այս տեսակի վիդեոն է, դրեք լայքեր, եթե բաժանորդագրված եք, նաև կարող եք բաժանորդագրվել ալիքին, իսկ մենք անցանք մեր վիդեոյին, գնացինք։ Դե ինչ առաջին ինչից որ խոսում եմ, խոսել եմ ուրեմն այս զատանյաններից, որ հենց մտնում եք ամենասկզբից բերումը, սրանք շատ հեշտ արվող զատանյաններ են, որոնք անելով ստանում եք նաև այստեղից միավորներ, հիմա մենք կվերցնենք այս միավորները, ընդամենը պետք է ինչ անեք, ուրեմն մի հատ ամենօրյա խաղալու ես եվրոյի մեջ, մի հատ այդ պրիկլիչենիա այդ դրանից են խաղալու, ու սենց ես հես ադեններ են, երեք հատ ռիվալս է խաղալու, մի հատ եվրոյի տուրնիր է խաղալու, ու ամեն մեկից ոնց որ 50 միավոր է տալիս, սենց կարակ շատ էշ 200 միավոր հավաքիք, դրանից այդքան տեսնես բան չի պահանջում, բայց ավելի հեշտ միավորներ հավաքելու ձև կա, հիմա դրա մասին կխոսամ, ինքը ասեմ, որ տուրներ ինչի վերաբերվում, ընդհանրապես պետք է մտնեք ու խաղաք ես խաղերը, ընտրում եք ձեր ուզած թիմը ու ամեն խաղից դուք ստանում եք այս լեգենդայի տակիկ խաղում անպայման, որտև սենց ինքը շատ հեշտ է հաղթել է, հաղթում եք ու ստանում եք ամեն խաղից 100 միավոր, ընդհանուր ոնց գիտեմ 10 խաղա, բայց մի հատ կհաշվենք հիմա, տասնմեկ խաղա ու 11 խաղ ամեն խաղից 100 աչոք է դառնում ձեր համար 1100 աչոք, բացի այդ տեսնում եք այստեղ կարակ նաև նվերներ վերցնեք, այստեղ նաև կա մասկերաններ ապմեն, բայց մեզ ցույց չի տալիս թե ոնց կարող ենք անել այս ապմենը, բայց հենց այդ ժամանակ կա դրա մասին ենք խոսանք թե արժի անել այս ապմենները թե չէ, բայց առանց ապմենների էլ կարող ենք վերցնել մասկերաններ, հիմա խոսենք դրա մասին, ասեմ որ նաև դուք կարող եք 300 միավորով վերցնել այստեղ ձեր ցանկացած խաղացողի ու այս քարտերը իրանք միջև 2 ռեցինգ բարձանում են կախված իրենց հավաքականում իրենց ելույթներից ու իրենց հավաքականի ելույթից, իրանք միջև 2 ռեցինգ կարող են բարձրանալ ու ստեղ առավելագույն ռեցինգը 94-ն, այսինքն իրանք կարող դառնան առավելագույնը 96 ռեցինգ, իսկ հիմա խոսենք թե որտեղ ենք ծախսում այս մեր հավաքած միավորները, միավորները ծախսում ենք նագրադի եվրո գլխում ու այստեղ նայք 3 շարքով նվերներ կան, դուք ամեն անգամ 100 միավոր ծախսելով այստեղ տալու է այստեղի նվերներից պատահական մեկը ու նույն նվերը չի կարող կրկնվել, այսինքն դուք այս նվերները ընդհանուր վերցնելով ծախսելու եք 16 անգամ եք բացելու, այսինքն 1600 միավոր եք ծախսելու և բացելով կարող եք վերցնել 3 մասկերանը ու այստեղ 94-ից 97 խաղացող, որը կարող եք վաճառել, եթե իհարկե լավ բարձրացինք դա ձեր համար այդ ավելի մեծ պլյուս կլինի, նաև այստեղ տեսնում եք կարող եք նաև այս տրեներով կամ փոխանցելու արդյունքներից է վերցնեք սամացվետներ, ձենց թեթև մեջ փողել է տալիս ու ամենակարևոր 3 մասկերաններն են ու այստեղ բերենք մի հատ բացենք, նաև մի հատ բան կա դրա մասին է խոսամ, բացում ենք ու այստեղ ես տալիս 50,000 փող, ուրեմն բացելով դուք նաև այստեղ անում եք զատանյաներ, որոնցից մեկը մենք հիմա արեցինք ու առաջինը բացելուց մենք այստեղ ստանում ենք նաև 300 միավոր ու նայք այստեղ կա տարբեր քանակություններ, օրինակ եմ 20 անգամ բացելուցելի 300 միավոր եք ստանում, 50 անգամ բացելուցելի այս անգամ 400 միավոր, 80 անգամ բացելուց 500 միավոր, այսինքն նաև այստեղ զատանյաններ անելով կարող եք ձեր միավորները հավաքել, իսկ հենց արդեն տեսնում եք շատ ձեր միավորները, արդեն այստեղ 1600 ծախսել եք, նաև վստահ եք, որ մնացած շաբաթներում կարակ էլի հետ նույն 1600 ծախսեք, կարակ նաև ծախսեք այստեղ, բացելով պակ 80-ից 99 պակ, բայց ես այդքան խորհուրդ չեմ տա, որովհետև
ոնց է լինի, մենք այդ քանակությունը դժվար կանանք 5 շաբաթների համար հավաքենք, ու մի քիչ դժվարություններ ա մեր համար առաջացնելու, դրա համար ես ձեզ խորհուրդ եմ տալիս, 1600-ը ծախսում եք, հետո սպասում եք հաջորդ շաբաթվան, որտեղ ամեն շաբաթ 1600 ծախսելով, դուք անելով ես 5 շաբաթվա ես մասկերանները բանը վերցնելով, դուք վերցնեք 18 հատ մասկերանով և 6 հատ այս պակից եք բացելու, բացի եթե 6 շաբաթ այս բոլոր նվերները վերցնեք, այստեղ ինչքան կա, դուք նաև այստեղից բացելու եք 98-ից 99 վաճառող խաղացողի պակ կամ չվաճառող 98-ից 99 խաղացողի պակ, որը էլի շատ մեծ պլյուս կարող է ձեր թիմին, բացի այդ այս ինչքան նվերներ բան կա, եթե հաշվում ենք, էլի մեծ պլյուս է ձեր թիմի համար։ Նաև կարող եք նվերներ վերցնել Պրիկլյուչենիա Եվրոյից, որի համար դուք պետք է ընդամենը վերցնեք այս միավորներից ու ամեն 20 միավորը ծախսելով դուք քայլերով առաջ եք գնում, ու եթե ընկնեք այս ստադիոնների վրա, իրանք ձեզ տալու են ավել լավ նվերներ, քան թե այս սովորական տեղերը լինելով, իրանք տենց սովորական արծա, փող, տենց շատ քիչ նվերներ են, իսկ այստեղից դուք համ խաղացողների պակեր կարականեք, համ մասկերանով, համ ավելի շատ փող, ու նայք, այստեղ նաև սենսացած գալով նորից հասնելով այս կետին, ֆինիշ ասենք իրան, ամեն անգամ սենս պոտտվելով, նաև այստեղ զատանյաններ եք անելու, ու այս զատանյանները անելու վերցնելու եք փող, բացելու եք պակ, և վերջում եթե ես քանի անգամ եք տեղ հասնում, 16 անգամ եթե տեղ հասնեք, էլի կարաք վերցնեք 2 հատ մասկերանով կամ այդ չծախվող 95-ից 98 խաղացողի պակ, ինքը մի քիչ շատ դժվար է լինելու, բայց դուք ասեմ, որ կարողանաք էլի այս բանը անեք, զատանյանները անեք, թե կարանաք հասնեք այդ 16 հատը, չգիտեմ, բայց մեծ հավանականությամբ այս միավորներից մեզ շատ-շատ է տալու, օրինակ համար այստեղից մենք վերցնում ենք 40 միավոր ու ամեն եվրոյի խաղի օր մեզ նաև տալու է 20 միավոր, բացի այդ մենք զատանյաններից ամեն օրը վերցնում ենք այստեղից 30 միավոր, իսկ այս եվրոյի զատանյաններից նաև տեսնում եք, էլի կարող եք միավորներ վերցնել, այստեղ օրինակ համար 50 միավոր, ընդհանուր ժողովրդյան դուք կարող եք վերցնել այստեղից 200 միավոր, 30 միավոր այստեղից տեղ 230, իսկ արդեն ամենօրյա այդ բանից էլ 60 միավոր, այսինքն օրեկան ոնց է լինի, դուք 90 վերցնելու եք, 200-ը այստեղից եք վերցնելու, ընդհանուր եթե հաշվենք քանի օր ապրելու սապտյան 7 շաբաթ, ոնց է լինի, ինձ թվում ա դուք է 16 կրուգը կարակ ֆրակ, կարող ա մեկը մի քիչ ուշ, մեկը մի քիչ շուտ, բայց հաստատ կարողանաք, ու այնտեղից եթե ձեր բախտը բերի լավ խաղացողներ եք կարականեք, ու այն ձևա, որ ամեն ձև էլ դուք կարողանալու եք այս եվրոյից պլյուս գնալ, ու ինքը շատ լավ սաբիցիա, ասեմ, որ ձեր համար այն, որ բոմբ սաբիցիա խաղը պատրաստել, ու այդ աչոկները ասեմ նաև մի տեղ կա, որտեղից է կարաք վերցնեք, այդ սովորական, որ ծախսում ենք 3 մասկերանակ վերցնում, այդ իհարկե տուրնիրն ա, մի քիչ ինքը դժվարություններ ունի, բայց կարաք նույնիսկ ավտոիգրայով հաղթեք, ինչ պիտի անեք, որ վերցնեք այս աչոկներից ավելի շատ, ուրեմն ասեմ, որ ինքը այս ձև ա սարքած, դուք առաջի անգամ հաղթելով տարբեր կարգերում, նաև առաջին հաղթանակի համար ստանում եք ավելյալ միավորներ, օրինակ եմ լեգենդը հաղթելուց 600 միավոր ավել եք ստանում, այսինքն ստանում եք 750 միավոր, այստեղից ստանում եք 480-600 միավոր, այստեղից հաղթելուց 400 միավոր եք ստանում, սա ընդհանրապես առաջին հաղթանակի դեպքում է տրվում, ու արդեն այստեղ միջև Լյուբիցելն ա, որ արժյան են, որտեղ այստեղ 300 միավոր եք ստանում, իսկ արդեն ստեղից տալիս է 150 միավոր, որը դուք սենսնես ստանում եք լեգենդան հաղթելուց, կարակ որպես դենց ավտո իգրա թողեք, էլի ինքը անի, բայց արդեն այս նաչինայուշին պեջ, ու ինքը ամեն շապա թողումա, որ դուք անեք 3 այսև
3 անգամ հավաքես տուրները, այսինքն ստարտը 3 անգամ տակ, ու ամենաճիշտը, որ սկզբի համար խաղաք պրոֆեսիոնալը, Միրավի կլասը ու լեգենդան ու դառնաք չեմպիոն։ Մի քիչ այդպես ժամանակատար կարելի է համարել այն բանը, որ մի 20 րոպե ծախսելու, բայց կարա օրինակի համար ամեն խաղին 2 գոլ խփեք ու թողեք օրինակի համար ձեր գործերը անեք, հենց վերջացնեք, գաք միատնակ, տեսնեք եթե խաղը փորձել է, նորից գնաք շարունակեք։ Ու այդ ձև շատ հեշտ կարող եք միավորներից վերցնել ու ծախսել Եվրոյի գլխում ու այնտեղ արդեն վերցնել մասկերաները ու մնացած նվերները։ Դե ինչ ժողովրդյան, այսօրվա նորությունները սկանեն, հուսում եմ, որ ձեզ դուր եկավ Եվրոսաբիտյան, ինքը ընդհանուր մի քիչ շատ բան կանելու, այնց խաղերը բան ընդհանուր շատ են, բայց ընդհանուր հետաքրքրությունն էլ է շատ, մի քիչ այդ քարտերի դիզայնը, որ կարելի է փոխել, ավել չէ այդ նկարները, ոնց որ պասպորտի նկարներ լինեն։ Եթե այդ փոխեն, նորմալ ասենք դնեն իրենց նկարները, իսկ թումա այդ էլ մի քիչ հետաքրքրությունը կավելացնի, ընդհանուր խաղը շատ լավն է, Եվրոսաբիտյան, դրա մասին եմ խոսում, նաև ասեմ, որ ժողովուրդ ջան, շուտով դուրս է գալու նորություն պիկերի մասին, դե պիկերն է նոր ֆունկցիա խաղի մեջ, եթե ուզում եք, որ շուտ դուրս գա պիկերի վիդեոն, դնում ենք լայքեր, հասնում ենք 100 լայքի ու միանգամից դուրս է գալիս նոր վիդեոն։ Իսկ այսօրվա վիդեոն այսքանն է, բոլորդ մաղթում, լավ որ, միշտ նոր հանդիպում ժողովուրդ ջան։